Barn Abramyan. Alo. Բարև ձեզ, Պարոն Աբրամյան, Իլոնա Նազարյան իրավունքթերթից լրագրող։ Լավ եք։ Այո, շնորհակալություն։ Պարոն Աբրամյան, ուզում եմ իմանալ, ինչ իրավիճակ է, ինչպես եք լուսաբացը դիմավորել գյուղում, արդյոք այդ կրը։ Նորմալ, փախանդա եղել առաջկրածների, ամեն ինչ հանգիստ է եղել, նորմալ է եղել ամեն ինչ։ Իսկ սպառնալիքներ, ինչ որ մուղամներ։ Ոչ մի բան, ոչ մի բան չի եղել։ Այսինքն Երևանից ամեն ինչ հանդարտ է։ Այո, այո։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է։ Այս դրությամբ նորմալ է, դե չգիտեմ, այս հետո ինչ կլինի, բայց երկա դրությամբ նորմալ է։ Իսկ երեք ինչից հետո է հանդարտվել խաղաղապահների միջամտությունը։ Ինչպես երեք ներոքել է կրակված, դիտեք չոր ասեք, դերացրել են իհարկե, նզացել են նոր չպետի կրակենք, Ենքեր է քանի հասակամպեր ենք, սպասենք, լարենք, բրեզ էլ անուշանատություն, որ մենք էլ կրակել իրեն վրել։ Հետո խաղապահներն է եկել իրեն ծրամանատարի հետ խոսացել են բան, ինձ ինչ այս հրող էին, ամեն ինչ հանգիստ է նորմալա։ Իսկ զոհեր, վիրավորներ այդ փոխադարձ հրաձգության ընթացքում եղել են, պարոն Աբրամյան։ Ոչ մի կորուստ չեք խնեցել, ոչ մի բան չի եղել։ Բայց ամեն դեպքում նախահարձակը իրենք են եղել, ճիշտ է։ Այո, իհարկե, իրենք է սկսել, իհարկե։ Իսկ կրակոցներին զուգահեռ ինչ-որ սպառնալիքներ հնչել են, պարոն Աբրամյան։ Ոչ մի բան, ոչ մի սպառնալիք, ոչ մի բան չի եղել, ուղղակի կրակոցներ են եղել, այդ կրակոցներն էլ ներքել են հակա իրենց վրա կրակել, ուղղակի չէ վերել են։ Իսկ ինչ զենք, ինչ զինատեսակով էին կրակում, պարոն Աբրամյան։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Աբրամյան, անփորձանք եղեք, տեսություն ձեզ։